Այժմ իմ հյուրն է ուկրաինական ծառայության փոխտնօրեն Ռոցիսլավ Խոտինը։ Здравствуйте. Что тут у вас? Բարև ձեզ, պարոն Խոտին։ Вот в Брюсселе насчёт вот Украины. Ինչ է կատարվում այսօր Բրյուսելում կապված Ուկրաինայի հետ։ Ինչ հետաքրքիր բան է կարող եք նշել զարգացումներ։ Ամենահետաքրքիրը այն է, որ այն զգացումն է, որ Ուկրաինան շարժվում է առաջ։ Նա ականգնած է արևելյան գործընկերության ավանգարդում, ստացել է վավերացված ասոցիացիան համաձայնագիր։ Ուկրաինան ունի ազատ առևտրի գոտի Եվրամիության հետ։ Приходится торговли. А скоро будет вообще половина. Евромиссан хет 43% է կազմում առևտուրը. Ուկրաինան ունի արդեն առանց վիզայի ռեժիմ, եւ ինչ կլինի հետո, այդ հարց է։ Ուկրաինան ցանկանում է ստանալ հերանակար, եվրոպական հերանակար, որ հետագայում նա կարող է լիիրավանդամ դառնալ ԵՄ-ի։ Բայց դեռևս դա հնարավոր չէ։ Եվրամիությունը ողջունում է այդ ընտրությունը, եվրոպական այդ ձգտումները, սակայն դեռևս պատրաստ չէ տալ եվրոպական հերանակարը, սակայն Եվրամիությունը տալիս է այդ առաջնորդությունը Վրաստանի եւ Մոլդովայի հետ միասին, որոնք առաջնորդում են կոնկրետ պահեր՝ ինտեգրացիա, տրանսպորտային հարցեր, ինտերնետային, թվային ոլորտում ինտեգրացիա, ելցանցերի եվրոպայական եվրամիության ելցանցերի հետ ինտեգրացիա, Ուկրաինային աջակցություն կոռուպցիայի պայքարում, փոքր բիզնեսի աջակցություն, այսինքն բազմաթիվ նախագծեր կան, որոնք Ուկրաինային ավելի սերտ կկապեն եվրամիության հետ։ Եվ այդ у вас есть какие-то сомнения, то есть часть общества. Ունեք ինչ-որ կասկածներ, որ Ուկրաինայի հասարակայնության մի մասը Что случилось после Майдана? Всё равно это коррупция правда. Всё, հասարակության մի մասը հարց է տալիս, ինչ է կատարվում Մայդանից հետո։ Կոռուպցիան շարունակվում է։ Այն ոչնչացնում է տնտեսությունը։ Եվ նրանց համար միևնույն է, եթե մարդը իրեն վատ է զգում, շարունակում է վատ ապրել, Определённое разочарование есть. Իհարկե, որոշակի հաստատություն կա, սակայն հսկայական աշխատանքի արվել, այստեղ եվրամիության դերը եւ ինտեգրացիայի դերը շատ էական է։ Տեսեք, որպեսզի ստանանք առանց վիզայի ռեժիմ 150 բարեփոխում ենք իրականացել։ Այսինքն դա համախմբող գործոն է։ Դա Ուկրաինայի համար շատ կարևոր է, թեկուզ եւ ոչ հիմա, սակայն ապագայում։ Դա նույնպես համախմբող գործոն է։ Եվ հասարակության այն կտրամադրի շատ լուրջ բարեփոխումների, ինչ վերաբերում է կոռուպցիայի դեմ պայքարին, շատ բան է արվել։ Ստեղծվել է հակակոռուպցիոն մարմին, ճիշտ է դա։ Դեռևս հսկայական անելիքներ կան, բայց չէ որ այս էլեկտրոնային դեկլարացիաների համակարգն է մշակել, պատգամավորները ինչ են արել, որքան եկամուտներն ահագին բան է արվել հսկայական։ Այսինքն դա շատ հզոր խթան է։ Որպեսզի Եվրամիության հետ ասոցացման զուգահեռ Ուկրաինան կարողանա նաև 2020 թվականին արդեն հնարավորություն ունենա հայց ներկայացնել Եվրամիության անդամ դառնալու համար։ Շնորհակալություն, հաջողություն ենք մաղթում ձեզ Եվրամիության տանող ճանապարհին եւ կարծում ենք որ ձեզ համար բաց է ճանապարհը դեպի Եվրամիություն։ Այժմ մեր հյուրը Կոբալի Գլիկաձեն է, մեր լավ բարեկամը, Ազատություն ռադիոկայանի վերացական ծառայության ավագ խմբագիր։ Դուք ծանոթ եք այս բոլոր գործընթացների հետ, երկար ժամանակ լուսաբանել եք եւ ՆԱՏՕ-ի եւ Եվրամիության հետ հարաբերությունները ինչ է տալիս Վրաստանին այս ասոցիացումը եւ ինչ է արդեն տվել։ Հարգելի հրայր, ես նախ ուզում եմ ողջունել իմ հարգելի ընկերներին, հայերին եւ նաեւ նշել, որ Հայաստանն այսօր այս գագաթաժողովի կենտրոնում է, ուշադրության կենտրոնում է։ Եվ ուրախ եմ, որ Հայաստանը կստանա տնտեսական համընդգրկուն մի ծրագիր, որը հայկական գործարաններին իմպուլս կտա, խթան կտա մուտք գործել Եվրամիության շուկա, եւ դա շատ հրապուրիչ է։ Իսկ թե ինչ է տվել Վրաստանի, դու գիտեք, որ Ուկրաինայի հետ միասին Վրաստանը հանդիսանում է առաջնորդներ Ուկրաինայի եւ Մոլդովայի հետ միասին։ Վրաստանի քաղաքացիները այս տարվա մարտից արդեն առանց վիզայի տեղաշարժվում են Շենգենյան գոտում։
Պատписан DCFTA-ի տակ նաձևայումը, значит договор. DCFTA-ի պայմանագիրն է ստորագրվել, դա խորացված համագործակցության մասին է, իսկ այս գագաթնաժողովին պետք է որոշվի հետագա խորացման, Եվրամիության հետ հետագա խորացման, գործակցության խորացման հարցը։ Более глубокой интеграции, это не говорится, я хочу оговориться сразу об ассоциации. Որ սա անդամակցության մասին չէ, ցավոք դրա մասին խոսելը դեռ շուտ է։ Սակայն գործակցությունը Եվրամիության հետ խորանում է, ավելի ընդլայնվում է։ Այժմ շատ հայեր մեկնում են Վրաստան, Վրաստանը հայերի համար իսկապես դարձել է շատ հրապուրիչ երկիր, ինչպես հայերի, այնպես էլ շատ այլ ժողովուրդների ներկայացուցիչների համար։ Աշխարհի բոլոր ծայրերից են ժամանում Վրաստան։ Նրանք պարզապես սիրահարվում են այդ երկրի վրա։ Ինչ է կարծում։ Всё это можно как бы сказать, что вот это благодаря тому, что Այդ ամենը Վրաստանի եվրոպական ուղի բռնելու արդյունքն է, թե պարզապես վրացական հասարակությունը պարզապես զարգանում է։ Այո, իհարկե։ Что Грузия раньше ստացվել, որ Վրաստանը շատ վաղ է սկսել այդ բարեփոխումները։ Չէ, դամաշնի заготовки, դամաշնի։ Եվ այն բոլոր տնային աշխատանքները, այսպես ասած, по либерализации весь много там между прочим ազատականացման եւ այլ հարցերում ռեադմիսիայի հարցում взаимообмен նկատի ունենք նաեւ важные информации и так далее շատ կարևոր տեղեկատվության փոխանակումը եւ այլն։ Ինչ է պետք անել, ոչ մի գերբնական այդ բան այստեղ չկա։ Ես հույս ունեմ, որ Հայաստանը նույնպես նման տեմպերով առաջ կգնա Եվ նույնպես կհայտնվի առաջնորդ երկրների շարքում, եւ դա շատ լավ է, որովհետեւ մենք պետք է հասկանանք մի բան. հարավային Կովկասը հատվածական առանձնաբար չի կարող հանդես գալ։ Եվ եթե Վրաստանը լինի ավելի հաջողակ, առանց Հայաստանի եւ Ադրբեջանի, սա իմ անձնական կարծիքն է, то есть регионально легче объединиться во все տարածաշրջանային առումով շատ ավելի հեշտ է միավորվել եւ ինտեգրվել եվրոպական կառույցներին, ՆԱՏՕ-ին։ Երեք շատ լավ նախաբան եղավ, լրագրողները քաղաքական գործիչներին հարց տվեցին, այնտեղ կային եւ վրացիներ, եւ հայեր, եւ վելարուսներ, եւ նրանք ասացին, մենք բոլորս մենք միասին ուժեղ ենք, եւ ես կարծում եմ, որ սա շատ կարեւոր նշանաբան է, եւ սա պետք է գիտակցեն նաեւ քաղաքական գործիչները, որոնք ցավոք դեռևս չեն կարողանում ընդհանուր լեզու գտնել։ Ինչ որ մեկ ասացեցի, пространство кто-то меньше, но надо двигаться в этом отношении, всем у всех есть возможность двигаться вперёд։ Բոլորը ունեն հնարավորություն առաջ գնալու, զարգանալու։